Ձեզ համար էլ է պարզորեն խոստացված խաղաղությունը Փաշինյանը չի կարողանալու բերել, քանի որ Ազգային ժողովում այս անգամ այդքան պատգամավոր չունի, որ խաղաղության պայմանագրի օգտին քվեարկեն։ Որ կարողանար մինչև մեր էլ էր։ Էնի թուրքի գերի ա, ուրիշ ոչ մի բան։ Էրդողանի գերին ա, մեկ էլ Ալիևի գերին ա, Նիկոլով ա, ոչ մի բան։ Կնիկս ընդ մահացած, մերս, հերս Ղարաբաղում մահացած։ Հիմա որ ես նաղդին չեմ կարում, մի հատ ծաղիկ առնեմ, տանեմ մորս գերեզմանին տնեմ, էդ ինչ։ Դրա վրա ինչ կարամ խոսամ, ոչ մի բան։ Նիկոլը մարդասպան, հողահար, տարածքը հանձնող մարդ ա, թուրք ա ինքը, չէ՞։ Թող ինքը մտածի, որ Ղարաբաղը հանձնեց, Հայաստանի կեսը հանձնեց, հիմա էլ ուզում ա Սյունիքը հանձնի։ Հա, Սյունիքը աշխարհի ամենահարուստ երկիրն ա, ինչի ա ուզում հանձնի, թուրքին ա հանձնում։ Ես այդ խաղաղությունը, ինչ ասեմ, այսինքն իմ կարծիք էլի, բայց դե մենք այդ խաղաղությունը ոչ էլ տեսնենք։ Ինչու՞։ Որովհետև հեչ մի բանը վլը պարզ չէ։ Մենք խաղաղություն կտեսնենք, թե չէ։ Հա, ընտրություններն անցել է։ Լավ է անցել, վատ է անցել, անցել է։ Բայց էլի Ալիև ընտից ինչ որ կան նույն ձևի, նույն ձևով պատասխանում են, նույն ձևով միջնորդետն է։ Իրա կամքն է թելադրում։ Խաղաղությունը միակողմանի պետք չէ լինի, երկկողմանի պետք է առաջինը, երկրորդը։ Մեր Հայաստանի Հանրապետությունը որ թվականից է անկախությունը ձեռք բերել։ Ղադերդի գիտեն այն, որ չգիտեցան։ Իմ կարծիքով ոչ։ Ինչու՞։ Դե հիմա ամեն մարդ մի ձև ա մտածում։ Ես մտածում եմ ոչ, խաղաղությունը չեն մուրում։ Խաղաղությունը հավասար դիրքերից է խոսում։ Մուրալով ոչ մի բան չեն տալի, կամ տալիս են, հետո հետ են վերցնում։ Լավ կլիներ, որ բերեր, տա Աստված բերի։